Հայաստանում հարյուրավոր աղջիկ երեխաներ չեն ծնվում, պատճառը սերն է։ Հայկական ընտանիքների որոշ հատված գերադասում է որդի ունենալ, նույնիսկ եթե այս նպատակի համար պետք է հրաժարվի իգական սեռի պտղից։ Բժշկության համար այդքան անդրաժեշտ ուլտրաձայնային հետազոտության սարքը ժամանակի ընթացքում պտղի սեռով պայմանավորված հղիության ընդհատումների կտրուկ ավելացման պատճառ դարձավ։ Առաջին անգամ, ինչպես գիտեք, խնդիրը բարձրաձայնվեց 2010 թվականին, երբ մենք հասկացանք, որ աղջիկ տղա երեխաների համամասնությունը չի համապատասխանում ֆիզիոլոգիականին և ավելին շատ բարձր է, այդ առումով մենք զիջում էինք միայն Չինաստանին։ Մինչև օրս ծերով պայմանավորված ընդհատումները մեր երկրում դեռ ամբողջությամբ լուծված չեն, չնայած վերջին 11 տարվա ցուցանիշները ցույց են տվել, որ տարեց տարի դրական դինամիկա է նկատվում։ Ըստ ԱՀԿ-ի, ժողովրդագրության բնական ցուցանիշը 100 աղջկա դիմաց 105 տղա երեխայի ծնունդն է։ Հայաստանում ամենաբացասական ցուցանիշը եղել է 90-ականներից 2000-ական թվականներին՝ 100 աղջկա դիմաց 120 տղա։ Այնինչ արդեն 2010-ին հարաբերակցությունը 100-114 էր, իսկ ահա նախորդ տարի գրանցվել է ամենադրական ցուցանիշը, որը չնայած նորմայից կրկին բարձր էր՝ 100-108 համամասնությամբ։ Սելեկտիվ աբորտները դա ընդհանրապես մի միջոց է խտրական մոտեցման, խորքային է ավելի խնդիրը, և խորքային է, որովհետև մենք այստեղ գործ ունենք կարծատիպերի հետ, կնոջ և աղջիկ երեխայի դերակատարության մասին ենք մենք խոսում հասարակության մեջ, և մեր նպատակն է, որ մենք կարողանանք այդ իրազեկումը բարձրացնել։ Փոփոխություններ գրանցվել են միայն պետության և միջազգային կառույցների համատեղ արդյունավետ աշխատանքի արդյունքում, ասում է ՄԱԿ-ի պտղի սեռով պայմանավորված խտրական ընտրության պայքարի դեմ ծրագրի ղեկավարը։ Իրենք մի շարք ծրագրեր են իրականացրել, որոնց նպատակը եղել է աղջիկ երեխայի և կնոջ դերի բարձրացումը։ Մեր օրենքը թույլ է տալիս հղիության արհեստական ընդհատում անել մինչև 12 շաբաթականը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ առաջին երեխայի դեպքում սեռի ընտրությունը ցածր տոկոս է կազմում։ Պրոբլեմը սկսվում է երկրորդ և հատկապես երրորդ և չորրորդ երեխայի դեպքում։ Ասեմ, որ նախարարությունը մի շարք միջոցառումներ ընդունեց, որից հետո մենք այդ պրոգրեսը անկման միտումով նկատում ենք։ Արգելվեց աբորտը պտղի սեռի հատկանիշով, և միաժամանակ վարչական իրավախախտումների մասին օրենքում ևս նախատեսվեց պատասխանատվություն։ 3 օր սպասելաժամանակ սահմանվեց և պարտադիր խորհրդատվություն արհեստական ընդհատման հետևանքների մասին, և ըստ մեր բուժաշխատողների կարծիքի ամեն դեպքում խորհրդատվությունից հետո կանայք երբեմն փոխում են իրենց որոշումը։ Այս տարվա առաջին կիսամյակի ցուցանիշները վկայում են, որ 100 աղջկա դիմաց ծնվել է 111 տղա։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ ամփոփ պատկեր հնարավոր կլինի ունենալ միայն տարեվերջին։ Լիլի Դանելյան, Էդգար Դավթյան, Լուրեր։